Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը պարբերաբար խափանվում է եւ այս տվյալները, որ մենք կարողանանք մեր արձանագրությունները համեմատել կայքում տեղադրված արդյունքների հետ, չենք կարողանում, որովհետեւ շատ հաճախ բլոկավորվում կամ խափանվում են։ Այսօր էլ։ Այսինքն այս տվյալները, որ ասում ենք, երեկ գիշեր ենք մենք ներբեռնը։ Հիմա կարող է թարմացնեն, մեկ այլ բան լինի, բայց ակնհայտ է, որ կան այս համապատասխանությունները, անհամապատասխանությունները, որոնք մենք ֆիքսել ենք։ Հետևաբար, այս պահին տեղի կունենա վերահաշվարկները, դրանից բացի այստեղ եւս ուզում եմ հստակ լինի, որ մենք ունենք 2005 տեղամասերի արձանագրությունները, առանձին եւս մենք այդ տվյալները ամփոփում ենք։ Ու նաև ակնհայտ է, որ վերահաշվարկի արդյունքում որոշակի փոփոխություններ ակնկալում ենք, չենք կարող ամբողջ հանրապետության տարածքում վերահաշվարկ իրականացնել, բայց մեր գործընկերները եւս այն տեղամասերի վրա, որտեղ ակնհայտ տեսել ենք կամ հասկացել ենք, որ նման խախտումներ կարող են տեղի ունեցած լինել, դիմել ենք վերահաշվարկի։